երկում մեկ բար պակասելու է։ Եվ 4 տարբերակ ես կասեմ, 4 տարբերակից ճիշտը պետք է ընտրես։ Նորից դու գաս, շուրտերիցդ կլսվեն բարերը։ Stop, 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 հետո հա, stop, հետո գնա, չէ, stop էր, հիմա բարերն եմ ասում, stop, հետո շարունակությունը։ I love you baby։ Mhm. Երկրորդ տարբերակը stop, don't touch me baby։ Երկրորդ տարբերակը նախով է երկում ես երկու։ Ո՞վ կարճուն ես, թե կար։ Ես որտեղից եք բերել էսի։ Երկը baby's։ Okay։ Երկրորդ տարբերակը stop, I kill you baby։ Եվ չորրորդ տարբերակը stop, hold you apush ches baby։ Այսինքն 4 տարբերակն է։ Շատ հումորային երկը, դրա համար կարող է hold you apush ches baby-ն լինի։ Պես սուղակի։ Առաջինն եմ ընտրում, անծանոթ երկա, բայց ես միգուցե stop baby։ Stop, I love you baby։ Համզված ես։ Որտեվ շատ հնարավոր don't touch me baby էլի հնարավոր լինի, որովհետև հնարավոր է։ Լավ, առաջինը, չէ, առաջինը։ Հաստատ մագա։ Լավ ես մտածել։ Դու ոգնի։ Դու ես քեզ ասացի։ Մի հատ էլ տարբերակները լսենք։ Մյատել, okay, stop, I love you baby, stop, uh-huh. don't touch me baby, uh-huh. stop, I kill you baby, եւ stop, հոդո ապուշ չես baby. Don't touch me, կարա լինի, չէ՞։ Իհարկե կարող է լինի։ Կախված ամեն երկրորդ թե ինչ է։ Երկրորդ։ Չէ, I love you, միգուցե I love you։ I love you ավելի նեյտրալ տարբերակ։ Երկրորդ, I love you դա ստանդարտ է, don't touch me ավելի ճիշտ է։ Այդ հիմիկվանները don't touch me, I love you-ն է երկրորդականի գրված երկրորդ։ Դա կարևոր չի, այստեղ կարևոր գործողությունն է։ Գործողությունը չի փոխվել, կարևոր չի դա։ Դե ասա լավ վերջնական։ Մագա։ Օգնեք երեխեք։ Ոնցանոց։ Stop, I love you baby։ I love you, yes, and I'm going. Stop, I love you baby։ Լսենք, լսենք, որն է ճիշտ տարբերակը։ Stop, I love you baby։ I love you baby, ճիշտ տարբերակն է։ I love you baby, ճիշտ տարբերակը։ Stop, ես հենց առաջին